Նորույթ Մարանիկից։ Մարանիկ համեմունքների ավանդական եւ հազվագյուտ տեսակներն արդեն առկա են ապակյա տարաներով, որոնք փակվում են հերմետիկ, պահպանում համն ու հոտը։ Իսկ հատիկավոր տեսակների ներկառուցված աղացը թույլ է տալիս վայելել Մարանիկ համեմունքների բույրի թարմությունը։ Ընտրյալ հատիկ, համի գաղտնիք։ Մարանիկ։ Каждая девочка хочет быть идеальной мамой и женой. А каждая женщина просто быть собой. Майонез Слобода. Давайте быть довольными, а не идеальными. Ողջույն Ռիփսիմե։ Բարև ձեզ։ Ձեզ այցելել են Դավիթը եւ Վահանը, չէին սպասում հաղորդման շրջանակներում։ Շատ ուրախ եմ։ Ինչպես է տրամադրությունը, օրը ինչպես է սկսում։ Շատ լավ։ Իսկ զանգը ինչու չի անջատվում։ Զանգը այնտեղ կախվել է։ Պարզ է։ Ինչպես է սկսվում սպորտով զբաղվող մարդկանց օրը։ Ինչպես բոլոր մարզիկների մոտ, այնպես էլ ես կապ չունի ես սպորտից հեռու եմ։ Սկսում ենք նախավարժանքով, արդեն ուտելով, դպրոց, գործի ու տուն։ Ռիփսիմե, մենք գտնվում ենք, եթե կարելի է հնչեցնել Քասախ համայնքում, Նաիրի համայնքում, ավելի կոնկրետ Քասախի շրջանում, եւ սա նոր կառուցվող թաղամաս է, եթե չեմ սխալվում, ենթակառուցվածքները քիչ են, փոշին շատ։ Շատ է փոշին։ Ինչպես եք հարմարվել այս իրականությանը եւ բարություն, որոնց հանդիպում եք դուք։ Ընդհանրապես ես հարմարվող մարդ եմ, եթե անում եմ մեր լավի համար են այս ամենը անում, հուսամ արդեն մյուս այցի ժամանակ ամեն ինչ շատ լավ կլինի։ Տրանսպորտ ամենակարևորը աշխատելու է այս հատվածում, թե հեռու է լինելու ամեն դեպքում ըստ ձեզ նախնական տեղեկություններ կան։ Տրանսպորտը այս փողոցով չի անցնելու, միայն այն գյուղ մտնող ճանապարհով բարձրանալու, դա գազելներն են, իսկ ավտոբուսները չեն բարձրանում մինչև գյուղը։ Իսկ մենք մեքենաներ ունենք, մեքենաներով ենք մոտենում։ Հասկանալի է։ Գնանք ներս չշնչենք այս փոշին։ Այո, իհարկե, համեցեք։ Նաև Չորքոտանի բարեկամներ կան այստեղ, այս ընթացքում նա գնաց ներս, ցավոք չհասցրեցինք նկարել, հուսամ ներսում կկարողանանք։ Պահում եք կենդանիներ, թե նրանք ինքնակոչ են։ Ինքնակոչ են, ես Բարև ձեզ Տարոն։ շուն եմ սիրում, ոչ թե կատու, բայց ասում են կատուն շատ լավ է, երբ որ հայաթում լինում է, ես էլ իրան կերակրում եմ, ինքը արդեն ոնց որ ասած մեր տան անդամն է դարձել։ Ինչպես եք Տարոն, ձեր առավոտը ինչպես է սկսվել։ Շատ լավ։ Առավոտ զարթնեցինք։ Եվ եկան ձեր անկոչ հյուրերը, այսինքն մենք։ Դուք եկաք։ Հասկանալի է։ Ինչով եք զբաղվում Տարոն դուք։ Այս պահին հանգիստ եմ։ Իսկ ընդհանուր հավաքականի մարզիչն եմ, ծանրամարտի կանանց։ Հավաքականի երկրորդ մարզիչն եմ։ Ձեր հանդիպումը այդտեղ է տեղի ունեցել։ Չէ, մեր հանդիպումը տեղի ունեցել մեր Քասախ գյուղում։ Մենք մի գյուղում ենք մեծացել։ Ահա, հասկացա։ Նույն մարզադպրոցում մարզվել ենք։ Դպրոցներն է տարբեր եղել, բայց միշտ միասին ենք եղել։ Պարզ է։ Տունը դեռ կառուցման փուլում է, ակտիվ շինարարական աշխատանքներ են ընթանում, բայց այգու մի մասը հասցրել եք բարեկարգել, շատ լավ է, բայց վստահաբար կան դժվարություններ, որոնց դուք հանդիպում եք շինարարության մեջ, ինչպես յուրաքանչյուր շինարարությամբ զբաղվող մարդ, որոնք են այդ դժվարությունները կխնդրեմ նշել։ Ամենաառաջինը դա ֆինանսն է։ Բոլորի մոտ, նույնն էլ մեզ մոտ է, այնպես չի որ հələ թափում ասենց ասեմ։ Հիմա բոլորը կարծում են, որ մենք չեմպիոններ ենք, լավ ունենք, չէ, այդպես չի։ Մենք սովորական աշխատավոր մարդիկ ենք, աշխատավարձով ապրող ենք, հիմա ինչքան որ հասցնում ենք, մեր ուժերով պատրաստում ենք, կարողանում ենք վերանորոգել մեր նոր կառուցվող տունը։ Ռիփսիմե, ասացիք աշխատավարձով ապրող մարդիկ, բայց նաև ասացիք, որ այս պահին չեք զբաղվում ծանրամարտով։ Այո։ Որտեղից է գալիս ձեր աշխատավարձը, որտեղ եք այս պահին այսինքն աշխատում։ Ես համ մարզիչ եմ ծանրամարտի։ Այո։ Կրկին կանանց։ Այո, չէ, ընդհանրապես Քասախի մարզադպրոցում ծանրամարտի մարզիչ եմ աշխատում։ Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեում եմ աշխատում եւ այս վերջերս էլ ստացել եմ միջազգային մրցավարի կոչումը։ Մյուս տարվանից արդեն կսկսեմ մրցավարական աշխատանքներս։
իրար հետ ենք այդ հալմուրցումներ էլի։ Ինքը որպես մարզիչ, ես մրցավար։ Հասկացա, իսկ մրցավար միջազգային Այո, միջազգային մասշտաբով։ Կարգի մրցավար։ շատ հետաքրքիր է, այսինքն ամեն դեպքում սպորտսմենների կյանքը, իդեպ կանանց դեպքում սպորտսմենը թե սպորտսվումն, սա մի հատ ճշտենք հետո նոր շարունենք։ Սպորտսմեն են։ Սպորտսմենուհի։ Սպորտսմենուհի։ Ոնց որ չսազ էլի սպորտսմեն։ Սպորտսմեն։ Մարզիկ սենց ասենք, մարզիկ, մարզուհի, ոնց որ նրբաստ են, մարզիկ։ Մարզուհի։ Ինձ համար մարզիկ։ Մարզիկների կյանքը, գործունեությունը, այսինքն աշխատանքային կյանքի մասին է խոսքը, երբ է ավարտվում, ինչ տարիքից եւ ինչ է հաջորդում դրան։ Դա ամենացավոտ հարցն է ինձ համար, քանի որ ես սպորտով ապրող մարդ եմ, մինչ օրս չեմ համակերպվում, երբ որ թողեցի սպորտը, հրաժեշտ տվեցի։ Սահմանափակում չկա տարիքային, ուղղակի արդեն դու քեզ զգաս որ պահն է եկել արդեն հրաժեշտ տալու։ Ես անցած տարի եմ հրաժեշտ տվել սպորտին, քանի որ 37 տարեկան էի, մկաներս էլ այդ ծանրության չէին դիմանում, չեն ենթարկվում։ Չկա տարբերակ, ենթադրենք քաշային կարգը փոխելու, ավելի թեթև քաշային կարգում։ Որ քաշային կարգում էլ հանդես գաս մեկա տարիքի իրանա ասում է։ Երբ որ դու ուժեղանում ես, մկաներդ էլ պոկվում են։ Չեն դիմանում ծանրությանը։ Դեռ այս հարցերին միանշանակ այսօր անդրադառնալու ենք, բայց հարց ունեմ նաև Տարոնին։ Այսօր ինչ վիճակում է գտնվում մեր հավաքականը եւ ինչերի սպասել, առջևում ինչ հաղթանակներ են գրանցվելու։ Ընդհանուր ես կասեմ կանանց հավաքականի մասով, Այո։ գտնվում ենք լավ վիճակում, ունենք լավ սերունդ, երիտասարդները, ովքեր արդեն կհամալրեն մյուս տարի, այս պահին էլ մեծերի հավաքականում իրանք համալրում են, բայց երիտասարդ են, դա լավը։ Սպասելիքները մեծ են, ունենք 4-5 մարզուհի, որոնք կարող են լուրջ արդյունքներ գրանցել եւ Եվրոպայում, թե աշխարհում, եւ ամենակարևոր մրցումը օլիմպիական խաղերը։ Ու կարևոր մրցումներից մեկը, որը որ կանցկացվելու է Հայաստանում 27 թվին, աշխարհի առաջնությունը ծանրամարտի Հայաստանում անցկացվելու, նման բան դեռ չի եղել առաջի անգամ ու շատ մեծ շուկով է կազմակերպվելու։ Եվրոպայի խաղեր եղել է Հա։ Հայաստանում 23 թվականներ, բայց աշխարհի խաղեր դեռ չի եղել։ Ֆեդերացիայի ջանքերով ամեն ինչ արեցին, որ աշխարհը կայանա Հայաստանում ու կտեսնեք 2027 թվին մեր մարզիկ-մարզուհիներին։ Շատ կարևոր ինֆորմացիա կարծում եմ, ես նույնպես չգիտեի, որ աշխարհի օլիմպիական խաղերը անցնելու են։ Աշխարհի թե օլիմպիականի դեպ։ Աշխարհի առաջություն, որը լինելու է միավորներ, օլիմպիական քվոտաներ են բերելու, այսինքն աշխարհում ամենաուժեղագույն մարզիկները գալու են Հայաստան 27 թվին։ Կարևորագույն ինֆորմացիա վստահաբար։ Խոսենք այգուց։ Բարեկարգ վիճակում է գտնվում ձեր այգին։ Չէ, դեռ բարեկարգ վիճակում չի գտնվում։ Հավատացեք, մենք ավելի ոչ բարեկարգ այգիներ տեսել ենք, այո։ Հələ դե մենք ես տունը չեմ ելնում, Բայց դե ես նշեցի, մենք գտնվում ենք ակտիվ շինարարական փուլի։ Ես եմ զբաղվում այգին բան, ես եմ խնավում, ծառերը հետելը, Մրգերը ուտում ենք մենք։ Ահա։ ռիփսենք հավաքողի դեր։ Մրգերը լվանում եք դուք, ուտում եք դուք, բայց խնամում է Տարոնը։ Նաև այս հատվածում, ինչպես հասկանում եմ, լինելու է խոհանոց։ Հա, ամառային խոհանոց է լինելու, կառուցման փուլում է, շատ գործ կա էլի անելու։ Բայց ներս այնքան լավ բան կա, մանգալ։ Այո, մանգալ։ Մանգալը պատրաստ է արդեն։ Մենք կարծում եմ նաև մեզ կհյուրընկալեք քաղցած չէին սպասում հաղորդման շրջանակներում, երբ արդեն ամեն բան պատրաստ կլինի եւ կօգտվենք նաև այդ ամենից։ Եթե դեմ չեք, գնանք տուն եւ այնտեղ շարունակենք մեր նկարահանումները։ Շնորհակալություն։ Դե, ձեր թույլտվությամբ մուտք գործենք տուն։ Համեցեք։ Որքան ժամանակ է, որ այս տունը կառուցվել է։ 2015 թվականից կառուցվում է։ Արդեն կարելի է ասել 11 տարի կառուցման փուլում է գտնվում։
Դե մուտքներս բարյավ ձեր տուն։ Համեցեք։ Շնորհակալություն, շատ գեղեցիկ եւ հետաքրքիր վերանորոգում։ Ողջույն տղաներ, ձեզ նույնպես այցելել են Դավիթը եւ Ահանը չէին սպասում։ Հաղորդման շրջանակներում բարև Աշոտ, բարև Մարկ։ Բարև ձեզ։ Ինչպե՞ս եք։ Լավ։ Կեցեք։ Ռիփսիմե, ով է դիզայնի հեղինակը։ Իհարկե ես։ Ես չի էլ կասկածում։ Հակասություններ չեն եղել, որ Ռիփսիմեն ցանկանում է պատի այս գույնը, Տարոնը չի համակերպվում այդ գույնի հետ։ Չէ, դիզայնով ինքն է զբաղվել, Ռիփսիմեն է Ասներ զբաղվել։ դու ընտրի, որ քո սրտով լինի, հետո չփնփնթաս, ասես, «Էս ինչ է, ոնց է»։ Դրա համար ինքը ասում էր, դու ընտրի, գնամ ես, գնամ։ Այս վերևի դիզայնը բանը սա Ռիփսիմենու հայրիկս են արել, պապաս։ Ահա։ Ինքն է հավաքել այս գիպսերով բանը սա։ Ռիփսիմեն նկարը տալիս էր, պապան էլ ասում էր դու գնային գործ չունես ու սկսում են իրար հետ հավաքել։ Hashtag ամենակարևորը եղել այս ամբողջ ընթացքում եւ դա շատ կարևոր է։ Արձաններ, տարատեսակ, հուշանվերներ նաեւ ձախ կողմում սրանք նվերներ են ձեր ընկերների բարեկամների կողմից թե նույնպես ձեր ընտրությունն է։ Գնացել բերել ենք։ Հետներս։ Այս կողմում դրված է նաև ինձ նվիրված հուշանվերներ, գավաթներ, որ դպրոցներ եմ գնացել, իրանց կողմից նվերներ են տվել։ Այս կողմինը, որ ասում եք արձան է, իրականում նա ժամ է եղել։ Կոտրել եք մնացած։ Կոտրել են, մեր հյուրերը կոտրել են։ Ես եկա մի օր խմած։ Ուրախացան Պարի ժամանակ խփես, ժամամ, ջարդես, մինչև հիմա պետք է բերի, չի բերում, Պավել լսում ես։ Դե խնդրեմ, հենց հիմա կարող եք նայել տեսախցիկին եւ հիշեցնել, որ ձեզ պարտքեն 1 ժամ։ Ասել եք։ Ռիփսիմե ձեր թիկունքում տեսնում եմ աշխարհի բոլոր պարգևները եւ բոլոր ձեռքբերումները։ Այստեղ միայն ձերն է, թե նաեւ Տարոնի ձեռքբերումները կան։ Ոչ, սա միայն իմն է։ Ահա։ Տարոնն Հայաստանի առաջնությանն է եղել, մի 3 մեդալ։ Դե սկսենք ամենավերևից, իմ հաղթանակները։ Ոյ, իմ հաղթանակները այնտեղ բոլորը Եվրոպայի եւ աշխարհի խաղերի մեդալներն են։ Մոտավորապես մի 80-ից 90 մեդալ ունեմ։ Կհիշեք ձեր առաջին մեդալը որն է։ Հա, իհարկե, ոնց կարող եմ մոռանալ, առաջին մեդալը դա եղել է 2001 թվականին, պատաններ Եվրոպայի առաջնություններ, բրոնզե մեդալ եմ նվաճել ու դա ինձ համար ամենակարևոր մեդալն էր։ Ունեմ 3 կարևոր մեդալ, որոնք 3-ն է բրոնզ են։ Մարդիկ կմտածեն բոլորը ոսկե է սիրում, չէ, բայց դրանք ինձ համար պատմություն են կերտել։ Առաջինը դա է, այդ բրոնզն է, երկրորդը օլիմպիական խաղերի բրոնզե մեդալն է, որ բոլոր մարզիկները կերազեն, որ մեդալները ունենան։ Իսկ երրորդ բրոնզե մեդալս դա անցած տարի Եվրոպայի խաղերն էին, որ ավարտեցի ես։ Այսպես է ստացվում, սկսել եմ բրոնզով, ավարտել եմ բրոնզով։ Երրորդ պատվավոր հորիզոնականը։ Այո։ Տղաները ինչով են զբաղվում։ Դե Մարկը կարծում եմ դպրոց է հաճախում, իսկ Աշոտը ինչով է զբաղվում։ Աշոտս բռնել է իմ ուղին։ Ահա։ Կուզենամ, որ շարունակի, առաջ գնա, արդեն իրանից է կախված։ Կկարողանա առաջ գնալ, թե չէ։ Մարզիչը ով է Աշոտի։ Իհարկե ես։ Ես կարծում եմ, որ օրինակ հայրիկը կարող է։ Հայրը Ժամանակ հավաքների չունեմ, ես հավաքներ եմ։ Մարկ, դու ինչով ես զբաղվում։ Դու ինչով ես զբաղվելու ավելի ճիշտ։ Գնացել եմ ֆուտբոլի, հետո մեկ է որ գնամ բոքսի, բոքսից հետո գնալու եմ բարբի։ Ինքը Հրաշալի։ շատ սիրում է Արտուր Ալեքսանյանին։ Եվ չէի էլ կասկածում։ Դպրոցում մանկապարտեզում ասում են ինձ ասեք սպիտակ արջ։ Ահա։ Շատ է երկրպագում ու սիրում։ Ռիփսիմե մի հարց ձեզ։ Հայաստանում ցավոք սրտի կամ բարեբախտաբար, չգիտեմ, հրաշալի է ստացվում անհատական սպորտաձևերում մեր հաջողությունները գրանցել, բայց խմբակային սպորտաձևերում ոչ այնքան։ Ինչ եք կարծում, որտեղ է գաղտնիքը թաքնված։ Չեմ կարող ասեմ, երևի հենց գեներով եկել է, միշտ հայերը անհատական մրցումներն են, չէ, հաղթող ճանաչվել, թիմայինով չի եղել։ Բայց ես կուզենամ, որ թիմայինով էլ լինի, որ բոլոր տեղերում մեր հայերը այն որ ասած չեմպիոն դառնան։ Արոն, ձեր կարծիքն էլ է ինձ շատ հետաքրքրում այս ամենի վերաբերյալ, ամեն դեպքում դուք հավաքականի մարզիչն եք եւ շատ ավելի շատ ներդրությունների անհատական ենք մարզումները անցկացրել, հենց իմ սպորտաձևում ինքը անհատական է, թիմային էլ մենք
Կարանք լուրջ հաջողություններ ունենանք, բայց թե ինչն է խնդիրը, դա արդեն չեմ կարող ասեմ, էլի թիմային է։ Ու ռիփսիմեն ոնց ասես պատմությունը ոնց եղել է, անհատական դե մեր առաջին պատմությունով օլիմպիական չեմպիոնը, բանա չէ, ունեցել ենք Վարազդա Թագավորը, որը գահակալել է 4 տարի, բայց ինքը օլիմպիական խաղերի առաջին չեմպիոնն է եղել պատմությունում։ Անհատական է եղել։ Անհատական։ Այդտեղից է սկսվել։ Որ սպորտաձևում իդեպ ես այդ ինֆորմացիան բաց եմ թողել։ Մշամարտն է։ Մշամարտ։ Հա։ Մարդ, Եթե չեմ մշամարտ։ մշամարտն էր, էլի։ Աշոտ, հաճույքով ես գնում պարապմունքներին։ Չկա որևէ դժվարություն, չկա ծանրությունից նեղվել։ Ոնց չկա, զորով ենք անում տնից, Չկա, հա։ ուղարկում ենք պարապմունքի։ Ու ինձ ասում է հանգարց եթե ես ու Տարոնն ենք մարզադահլիճում լինում, ես մի փոքր ուզում եմ շուտ դուրս գամ, ինձ ասում մամա, սպասի իրար հետ գնանք, ասում չէ տղա ջան, ուզում ես չեմպիոն դառնաս, մնա այնքան տանջվես, որ քրտինքը իշտի ճակատից նոր դուրս կգաս։ Ինքը չի սիրում տանջվել, ինքը սիրում է որ մի անգամից մեդալը գցեն վիզը, նման բան չի կարա լինի։ Սա ասում է Եվրոպայի չեմպիոնը եւ երկար տարիների մարզիկը, կարծում եմ նրան պետք է լսել այդ հարցում, վստահաբար հետո չես փոշմանելու Աշոտ։ Նույնպես հայրիկի միջամտությամբ գեղեցիկ վերանորոգում ենք տեսնում այստեղ, Ռիփսիմեին ենք տեսնում, սա երբ էր։ Սա ամուսինս է ինձ նվիրել այս կտավը 2023 թվականի մրցումներն էր Հայաստանում անցկացրին Եվրոպայի մեծահասակների առաջնություններ սպորտ որ վերադարձա դոպինգ սկանդալից հետո առաջին մեդալս էր ու ես ասել էի որ եթե գամ այս տուն պետք է մեդալով մտնեմ տունը ու այդպես էլ ստացվեց Շատ հետաքրքիր է, ես վստահ եմ որ հետայսու բոլոր սկանդալները ձեր կյանքից կբացակայեն եւ դուք միայն առաջ կգնաք արդեն ձեր որդին կփոխարինի ձեզ շատ ավելի կարեւոր տեղերում այս ամենին եմ Սիրամարգի փետուրներին եմ ուզում անդրադառնանք ասում են որ Սիրամարգի փետուրներ պահում են սնահավատ մարդիկ հա այո Ճիշտ ասած չեմ իմացել, ուղղակի սիրունության համար, որպես վազը դատարկ չմնա, տեղադրել եմ այդտեղ։ Լավն է, չէ՞։ Լավ, շատ բարի։ Խոհանոցից մի փոքր խոսենք։ Ով է ձեր տանը ամենալավը տիրապետում խոհանոցին։ Տարոն էլ է կարողանում պատրաստել, ես էլ, ամենայն դեպս ես եմ տիրապետում։ Զբաղվածության մեջ գտնում եք նաև ժամանակ ընտանիքի անդամներին կերակրելու համար։ Իհարկե, որպես մայր պարտավոր եմ դա անել։ Ինչն է ձեզ մոտս ձեզ ամենալավը ստացվում պատրաստել։ Մենք ասեք դուք։ Ես ինձ չգովամ։ Սալատները մայրիկիս, ճաշերը ու Այսինքն ամեն ինչը։ Ամեն Իսկ նախընտրելի որևէ ուտեստ, որը կա, մայրիկի պատրաստածով նախընտրում Մակարոնը եք։ սիրում եմ պատրաստում։ Շատ սիրում եմ մակարոնով փլավը, երշիկ եղեն, Մամ, ամեն ինչը։ ամեն ինչը կա։ Ամեն ինչը շատ կարևոր։ Պիցցա։ Ընտանեկան նկար։ Ես վստահ եմ դուք այստեղ եղել եք քավոր եւ Այո։ քավոր կնոջ դերում։ Այո։ Այս կտավն էլ նվիրել են մեր սանիկները։ Տարոնի ընկերոջ երեխաներին կանգնեցինք Անգերեսա, համել է զիրա քավոր։ խաղորությունը։ Ձեր հյուրերը ովքեր են լինում, մեծ սեղաններ կան, մեծ բազմոցներ, ովքեր են լինում, շատ են հյուրեր լինում, թե չեք հասցնում զբաղվածության հետ նաև հյուրեր ընդունել։ Հյուրեր։ Հիմնականում Մեր մեր հյուրերը ծնողներն են կամ ընկերները մեր։ Մեր հյուրերը սպասում են, երբ որ մենք մրցումներից վերադառնում ենք, ընդհանուր գալիս են, շատ են հարազատությունը, ընկերությունը, աշակերտները, հավաքականի աղջիկները։ Հյուրեր ունենում ենք, այո։ Ցանկանում եմ ձեզ տեղեկացնել, որ հաղորդումը եթեր է գնալու Կիրակի օրը ժամը 12-ից սկսած չէին սպասում KTM կայքում, որտեղ տեղադրված են մեր բոլոր հաղորդումները, ինչպես նաև մեզ կարող եք հետևել մեր Facebook-յան, Instagram-յան, TikTok-յան, Telegram-յան եւ YouTube-յան պաշտոնական հարթակներում, ինչպես նաև Կենտրոն հեռուստաընկերությամբ։ Մի փոքր մեր մասին գովաստ, իսկ այս պահին գովաստ մեր եթերում, որից հետո կվերադառնանք եւ կշարունակենք մեր եւ ձեր բացահայտումները։
Ռիփսիմե Տարոն համեղ ճաշատեսակներ պատրաստելու գաղտնիքներից մեկը համեղ բաղադրիչներն են, օրինակ նպարեղենը, ալյուրը եւ իհարկե համեմունքները։ Իսկ եթե դրանք փաթեթավորված են գեղեցիկ, մաքուր, իսկ տեսականին շատ, ապա պատրաստման ընթացքը դառնում է կրկնակի հաճելի։ Մառանիկ ընկերությունը սպառողին է ներկայացնում ձավարեղենի եւ համեմունքների ինչպես ավանդական, այնպես էլ հազվագյուտ եւ հարուստ տեսականին, ինչպես նաեւ նորույթ, ապակե տարաներով կարմիր աղացած կծու, քաղցր պղպեղներ, սև աղացած պղպեղ եւ սև հատիկավոր պղպեղ աղացով, որը շատ հարմար է եւ հնարավոր է աղալ ցանկացած կերակրատեսակի վրա։ Մոտ 30 տարի հայկական շուկայում է, շատ որակով է, իսկ ամենակարևորը շատ համեղ։ Հիշում եք Մառանիկ ընկերության կարգախոսը։ Իհարկե։ Հապա։ Ընտրյալ հատիկ, համի գաղտնիք, Մառանիկ։ Ոչինչ չունեմ ավելացնելու, սիրով նվիրում ենք։ Շնորհակալ ենք։ Սլաբադան ռուսական լավագույն սնունդ արտադրողներից է, որն իր արտադրանքի համար ընտրում է միայն թարմ եւ բնական բաղադրիչներ։ Սլաբադա կետչուպները շատ համեղ են եւ կարող են համադրվել ցանկացած ուտեստի հետ, համ որն արթնացնում է ախորժակ։ Սլաբադա բուսայուղերն ունեն հաճելի համ եւ բույր, տապակելիս չեն փոխում սննդի համը, օգտակար են ինչպես տաք, այնպես էլ սառը օգտագործման դեպքում։ Ըստ Ռոսկաչեստվո 20 թվականի հետազոտության արդյունքների, Սլաբադա արևածաղկի ձեթը ստացել է 5 աստղ եւ մուտք գործել բարձր կարգի ձեթերի կատեգորիա։ Շատ որակով ապրանքանիշ է, խորհուրդ եմ տալիս միշտ օգտվել։ Սիրով նվիրում ենք։ Շնորհակալություն, մենք միշտ օգտվում ենք։ Դե դուք կատարում եք լավագույն ընտրությունը։ Հարգելի ուժեղներ, հանձնեցինք մեր գործընկերների կողմից տրամադրված ապրանքները ձեզ։ Շնորհակալ ենք։ Շնորհակալ ենք։ Հիմա գտնվում ենք խոհանոցում, բայց քանի որ խոսել էինք խոհանոցի մասին, խոսենք ներքին խոհանոցին վերաբերող հարցերին։ Տարոն, դուք ասացիք, որ կանանց հավաքականի մարզիչն եք։ Միանգամից առաջանում է հետևյալ հարցը. խանդ Ռիփսիմեի կողմից, որովհետև դուք լավագույնս եք տիրապետում այն ամենին, ինչը որ կատարվում է, եւ չի առաջանում խանդի տեսարաններ ձեզ մոտ Ռիփսիմե։ Ոչ։ Կարճ եւ կոնկրետ, ոչ։ Ոչ չեմ խանդում, որովհետև ես վստահում եմ իմ ամուսնուն, առաջինը, երկրորդն էլ հավաքականի աղջիկները իմ ընկերուհիներն են, կարելի ասել իմ բալիկների հասակակից են։ 18-19 տարեկան աղջիկներ են, ինչի պետք է խանդեմ։ Ու ես շատ ուրախ եմ, որ ինքը աշխատում է հենց այդտեղ։ Մեր երեխեքն են, ինչ խանդելու, պետք է вообще խոսալու։ Ու առիթ չի եղել։ Ոչ մի առիթ չկա այդ թեմայով խոսալու։ Շատ բարի։ Ռիփսիմե Խուրշուդյան, ընդմիշտ չեմպիոն։ Այո։ Գոտին։ Որտեղից է այն հայտնվել ձեր սառնարանի վրա։ Սա ինձ նվիրել է իմ ամենահարազատ մարդկանցից մեկը, Նարեկը։ Նարեկը նույնպես տղամարդով է զբաղվել։ Մենք շատ մտերիմ ենք։ Ես իրեն որպես եղբայր եմ ընդունում։ Եղբայր չունեմ, ես ասում եմ դու իմ եղբայրն ես։ Նա ասում է դու իմ սրտի չեմպիոն ես։ Նա է նվիրել այս գոտին։ Վերջերս դուք գրանցեցիք եւս մեկ հաղթանակ Ռիփսիմե, մեր լավ ընկերը Արամը Մելիքյան կազմակերպել էր մի շատ հետաքրքիր խաղ, որի հաղթողը դարձաք դուք։ Եվ կար պարտադիր պայման, պետք է բարեգործություն կատարեիք, կատարվեց այդ բարեգործությունը եւ ընտրեցիք, թե ում համար պետք է ծախսվի այդ գումարը, թե ոչ։ Առաջինը ասեմ, որ շատ շնորհակալ եմ Արամից հրավերի համար, ինձ ոնց ասեմ, հնարավորություն տվեց նոր ընկերներ ձեռք բերելու, ես գնացել եմ այնտեղ նոր շրջապատ, տեսնեք ինչպես է սպորտից դուրս, էլի մարդիկ ինչպես են, ոնց են անում, ոնց են զբաղվում առօրյայում ու շատ հաճելի էր, շատ գրավեց ինձ ու այդպես խորացա, եթե գնացել ես, պետք է պայքարես, որտեվ առաջի երկու փուլերում ես ասում էի, որ դուրս էին գալի աղջիկներից, ասում էի ինչ կլինի, իմ կյանքը տամ թող իրանք խաղը շարունակեն, այնտեղ Ռաֆոն, Լենան ասում են, չէ՞ ուր ես գնում, ընտանիքիդ բաց ես թողում, մտերմացել էի Ռուզիկի հետ։ Ռուզիկ։ Ռուզանա։ Ով է Ռուզաննան։ Ռուզանան, ձեր սիրելի կինը, Մանուշարյան, իմ սիրելի ընկերուհին, որի համար շատ ուրախ եմ, նման ընկերուհի ձեռք բերելու համար։ Այդպես հիմա այդ բարեգործականն էլ, այո, եթե ես հաղթեի ու հաղթեցի, պետք է բարեգործություն անեմ, բայց դեռ գումարը չեն տրամադրել, եթե տրամադրեն, մեծ սիրով անելու ենք այդ բարեգործությունը։ Տարոն հետևում էիք այդ խաղի ընթացքին, երկրպագում էիք Ռիփսիմեին։ Հա, ոչ չէ, ես այդ անում բերում, գիշերը մինչև Լուսաբաց ավտոյի մեջ։ Այո, տառապանքը մեր փորձ ունի, որովհետև ես նույնպես այդ ամենի միջով անցել եմ։ Էդ էր։ Իսկ առհասարակ Ռիփսիմեի հատկապես այն ժամանակ, երբ մասնակցում էր
մրցումներին։ Դուք նրա հետ գնում եք եւ ամենանյարդային վիճակում կարծում եմ դուք եք գտնվել։ Հա, ես նրա հետ 19 թվից եմ աշխատում հավաքականում, 2019 թվից Ռիփսիմեն սկսեց 22 թվից պարապելը, դադարից հետո, այդ սկանդալներից հետո, որը ապացուցեր, որ ինքը դեռ ուժեղ է ու կարա լուրջ արդյունքներ նվաճել, որը որ մարդիկ չէին հավատում, բայց փառք Աստծո ամեն ինչ մեր սրտով եղավ, ասենց ասեմ, էլի։ Այդ ժամանակահատվածում արդեն միասին ենք գնում մրցումների, համ մարզիչ, համ ամուսին, սաղ դերերում ես էի, էլի այդ վաղ։ Ասենք, որ ինքը ծանրաձող էր բարձրացնում, ապրումները մի ուրիշ անբացատրելի ապրումներ են, էլի, թե ինչ կարա, դու գիտես ինքը ինչ հնարավորություններ ունի, բայց հարթակին լրիվ այլ է, էլի։ Մենակ սպորտսմենը կարա բացատրի, թե հարթակին ինքը ինչա կարում զգա, իսկ մարզիչը սպորտսմենից առավել տանջանքի միջով անցնում, էլի, որովհետև դու պատրաստում ես մի տարի պարապում է մարզուհին, մարզիկը պատրաստում է տվյալ մրցման համար, այդ 6 րոպեի համար ամեն մոտեցումը 2 րոպե է։ 6 չէ, 12 րոպե։ Ու ասենք ամբողջ քո մի տարվա չարչարանքը կախված է այդ 12 րոպեից, թե դու ինչ կարաս անես, էլի։ Ու դու պատկերացրա մարզիկի ու մարզիչի լարվածությունը այդ պահին, որ համ մարզիկն է տանջվել, համ էլ մարզիչը մարզիկի հետ հավասար, որ հասցրել ես այն մակարդակի, որ ինքը արդեն մասնակցում է աշխարհի կամ Եվրոպայի առաջնությունների, փառք Աստծո լավ ստացվեց։ Իհարկե շատ կարող ենք բարձրացնել կիլոգրամներ, բայց դե այն որ ասում է տարիքի իրան ասում է, բայց էլի իր տարիքի հետ ինքը այն կիլոգրամները բարձրացրեց, որ մենք մեր հավաքականի գլխավոր մարզիչը, ես, մեր ֆեդերացիան, ծանրամարտի բոլորն էլ գոհ են, բոլորից էլ շնորհակալ ենք։ Եվ ի վերջո մի ամբողջ ազգ գոհ էր եւ բոլորը շնորհակալ էին ձեզ։ Այ իհարկե։ Ռիփսիմե իհարկե դուք Աշոտի հետ զրույցում թեթև ակնարկ արեցիք, բայց ամեն դեպքում ինչ է անհրաժեշտ լավ մարզիկ լինելու համար։ Լավ մարզիկ լինելու համար ամենակարևորը ինքդ քեզ վստահես, հավատաս ուժերիդ ու նպատակասլաց լինես։ Բոլոր են վատ խոսակցություններին ականջ դնես, թե այսպես են ասում, վայ, բա որ չկարողանամ, չէ, հակառակ այդ խոսակցությանը դու պետք է ապացուցես, որ դու կարող ես։ Շնորհակալություն։ Իհարկե, դե հա, առանց մարզիչ հաստատ մարզիկը չի դառնա։ Աշխատանք եւ հավատ դեպի քո արած գործին, ճիշտ է, այսքան եթե փոքր ձևակերպում անենք։ Մենք շատ հպանցիկ անցանք այս պատի մոտով եւ բազմաթիվ դետալներ մնացին կադրից դուրս։ Սկսենք ձեր տիկնիկից։ Ձեր տեսքով տիկնիկից։ Ամենասիրելի տիկնիկը, որը ինձ կրկնօրինակել են, սա Գյումրիում է եղել, նվիրել են ու շատ ուրախ եմ, որ մարդիկ ինձ սիրել են ու այսպեսի նվեր են արել։ Հատուկ ձեզ համար մեկ օրինակով, թե սա կա նաև վաճառքի։ Սա հենց առանձին պատվերով է։ Այո։ Եթե ցանկացողներ լինեն, այստեղ գրված է։ Շատ լավ, շնորհակալություն։ Ռիփսիմե, ես տեսնում եմ ներքևում սնդուսափայլ ծանրաձողը։ Այսա։ Այո, ինչ է դա։ Սա մեր հարսանեկան տարոսիկն է եղել։ Ահա։ Բա որտեղ պետք է երևա, չէ, որ շտանգիստի հարսանիք է եղել։ Երբ որ բաժանել եմ տարոսիկները, ավելի սիրուն է եղել ու քող է եղել ծանրաձողի վրա։ Այլ կարևոր դետալներ, որոնք բաց ենք թողել, կխնդրեմ դուք օգնեք ինձ։ Տեսնում եմ նաև մեդալը, անմիջապես վերևում։ Սա երբ որ օլիմպիական խաղերի բրոնզե մեդալ նվաճեցի, արժանացա Մովսես Խորենացու շքանշանով։ Մարզիկները արժանանում են այս բարձր աստիճանի, երբ որ աշխարհի չեմպիոն կամ օլիմպիական խաղերի մեդալներ են նվաճում։ Ես ունեմ այդ մեդալը, արժանացել եմ վաստակավոր վարպետի կոչմանը, անցած տարի նախագահի կողմից, մեր վարչապետի կողմից արժանացել են վերադարձ մեծ սպորտ, որտեղ 2022 թվականին, երբ որ 6 տարի դադարից հետո վերադարձել եմ սպորտ ու մեդալ եմ նվաճել, Հայաստանում չկա այդպիսի դեպք,
ու ման էին գալիս, որ ինչ-որ մարզիկի ման գային, միակ մարզիկը ես եմ եղել, դրա համար արժանացել եմ այս տիտղոսին։ Ռիփսիմը 6 տարիների ընթացքում ինչով էիք զբաղվում, անդադար մարզումներ, թե հիասթափություններ։ Ոյ, հիասթափություններ, հոգեկան ստրեսներ, ամեն ինչի միջով էլ անցել եմ, բայց ուժ եմ գտել իմ մեջ, ամուսնուս հետ միասին, որ պետք է ես մարզվեմ ու ապացուցեմ, որ ես նորից Ռիփսիմեն եմ։ Շնորհակալություն Տարոն ձեզ Ռիփսիմեին վերադարձնելու համար, իսկ մենք շարունակենք մեր բացահայտումները, խաղալիքները։ Խաղալիքները գավաթի տեսքով ինձ սա Եվրոպայի խաղերի ժամանակ են նվիրել։ Այո։ Ֆուտբոլի չեմպիոն ես եղել, Այդեպ ինչ գործ ունի այդ ֆուտբոլի։ Ֆուտբոլի գավաթ չունեի, դա էլ ունեմ, արդեն արժանացել եմ Հայաստան-Արցախ հանդիպում էր, այսպես ասած։ Լավագույն գոլ ամանակարգում ես եմ ճանաչվել։ Սա եղել է մեր սիմվոլը Հայաստանում, երբ որ եղավ Եվրոպայի խաղերը, այդպես մեր մուֆլոնն է։ Հասկանալի Հայկական է։ մուֆլոնը։ Հասկանալի է։ Շարունակենք մեր բացահայտումները եւ PlayStation ժամանակակից երիտասարդության սիրահարները։ Մոտենան, որտեղ ես գաղափար անգամ չունեմ այդ խաղից։ Այսինքն զբաղվում են երեխաները։ Այո, որտեղ որ ասած ես ներվայնանում եմ, չեմ կարողանում խաղալ այս խաղը։ Հիմա դու ասա, ինչ ես անում ես PlayStation-ով։ Մարկ, ոնց հասկանում եմ, սա քո թագավորությունն է։ Աշոտի։ Աշոտի հետ ես խաղում։ Իսկ որ խաղն ես ամենաշատը խաղում։ Անունը չգիտեմ։ Անունը չգիտես։ Կռիվ ես խաղում ամենաշատ, չէ։ Ինչ է խաղում, Աշոտ։ Mortal Kombat։ Կռիվ։ Ամեն դեպքում։ Որտեղ բոմբա չեմ խաղում։ Ես էլ եմ շատ խաղում։ Երեքով։ Էսի բայց Կտային։ հիմնականում բան է այդում, էլի որ Կտա եմ խաղում։ զբորներ եմ գնում, հավաքների ուսումնամարզական տանում եմ հետո։ Աղջիկների զբաղմունքն էլ է։ Երեխեք հետ այնտեղ բան են գանում, էլի։ Դուք եք ավելի լավ խաղում, թե երեխաները, կարծում եմ նրանք պետք է որ Ես դու Ավան ավելի շատ է։ Նաև ձեզ օգնող Բայց ես հանգաման կա պապա այստեղ Ռիփսիմը, ռոբոտ փոշեկուլը, աղջիկը Այո, դուք նույն ամենակացիա եմ դրել, որտեղ չեմ հասնում։ չկա որևէ տուն, որտեղ նա չունենա անվանում, ընդհուպ մեր բնակարանում, այո։ Մարկս էլ ասում է, Կատյան մամա դուրս է եկել տնից։ Շարունակենք, շարժվենք առաջ եւ ուր ենք գնում, խնդրում եմ ուղեկցեք մեզ։ Այս դուրը բաղնիկն է։ Չէ, չենք մտնի այդտեղ, այդտեղ չենք Գնացինք մտնի։ առաջ, այս կողմը ննջասենյակներն են արդեն։ 3 ննջասենյակ ունենք։ Դե հերթով սկսենք ննջասենյակներից, ում ննջասենյակ ենք Առաջինը մտնում։ մեր Գնացինք առաջինը ձեր ննջասենյակ։ Կատարյալ հանգստի համար ամեն ինչ ստեղծված է, որպեսզի կտրվեք առօրյայից, տրամադրվեք։ Ահա, եւս մեկ խաղալիք 2008 թվականից։ Օլիմպիական խաղերի ժամանակ սա է եղել։ Պեկինի 2008 թվականը մեր հայերը, մեր հավանը թիմը տանում եւ բաժանում էին այնտեղ։ Սա էլ ինձ է բաժին հասել։ Ես 2008 թվականին էլ եմ մասնակցել օլիմպիական խաղերի, բայց ցավոք այդ օլիմպիական խաղերը ոնց որ ասած ես փոխարինել եմ։ Թույլ չտվեցին, որ ես մարզվեի ու գնայի։ Իսկ այդ արջուկը նվիրել է ամուսինս առաջին խաղալիքն է եղել, դրա համար Ռոմանտիկ եք նաև եղել, Տարոն։ Երբ որ ընկերություն էինք անում, դրա համար պահել եմ մեծ սիրով։ Սա առաջին եւ վերջին խաղալիքն է եղել։ Այո, Հա, իրոք առաջին եւ վերջինն է Ես եղել։ ծառայության մեջ էի 2009 թվականին։ Հա, Ահա։ Հոկտեմբերյանում էի ծառայում։ հորակրոշ տղան բերեց։ Ծնունդին, հա, ընկերներս եկան, ասացի մա տեձ արջ առեք տարեք։ Ահրե տարել էին, էլի զանգասում ես ինչ եմ բերել։ Ասի խաղալիք եմ ասել բերեն, ասում խաղալիք չէ, դի եկա մարդ եմ բերել, ասի դե։ Ինչ եք կարծում ընկերներ, եթե դուք լինեիք այլ ոլորտի ներկայացուցիչներ, էլի ներդաշնակություն կլիներ, թե ամեն դեպքում Չէ լինի, ես հաստատ սպորտից կամ դուրս պիտի գայ, չգիտեմ, եղել է դեպք, որ սենց ասեմ ուզողներ եղել են, բայց ասում են սպորտից վերջ, ես էլ ասում եմ բարի ճանապարհ ձեզ, իսկ ամուսինս այդ բնակավարում է, ինձ հասկանում էր,
Եվ կարծում եմ այն մարդիկ, ովքեր որ սպորտից դուրս են, մի փոքր պետք է կաշկանդվեին ձեր կողքին գտնվելիս, որովհետև ցանկացած սխալ բան եւ քիթը կարող է կոտրվել յուրաքանչյուրի։ Հնարավոր է։ Խաղալիքները շատ են, հետեւաբար դետալները շատ են ձեր տանը եւ խոսենք դրանց մասին։ Լոնդոնի օլիմպիական խաղերին է եղել։ Այդպես։ Դուք շատ գործի բերումով ճամփորդել եք եւ շատ այլազգի մարզիկների հետ եք շփվել, բայց հայերը ամեն դեպքում առաջատար են իրենց ոլորտում, զարգացած երկրների մարզիկները նույնիսկ զիջում են մեր մարզիկներին, ըստ ձեզ ինչով է դա պայմանավորված։ Չեմ կարող ասեմ։ Այնպես չի, որ կարելի է ասել, դե այնտեղ սպորտը զարգացած չէ, որովհետև ցանկացած այլ երկրում ամեն բան շատ լավ զարգացած է։ Մենք որ ասում կաթմածում կերած ժողովուրդ ենք, ուժը մեր մեջ կա։ Երևի սպորտը շատ սիրելուց է։ Չգիտեմ։ Այդքան երկրներում գտնվելուց հետո կա մի երկիր, որը ձեզ շատ գայթակղեց եւ կցանկանայիք տեղափոխվել եւ այնտեղ ապրել։ Մոտավորապես, եթե չեմ սխալվում, ես 70-ից ավել պետություն եղել եմ, բայց իմ Հայաստանից այն կողմ չեմ տեսել ապրելու տեղ, որտեղ դու օտար ես լինում ուրիշ երկրում։ Իսկ քո երկրում դու հենց քո տան մեջ ես։ Չի եղել։ Տարոն, եթե ձեզ լինի առաջարկ արտերկրից տեղափոխվելու եւ այնտեղ ձեր մարզչական գործունեությունը ծավալելու, կհամաձայնեք։ Չէ։ Հայաստանից եկամ լավ տեղ չկա։ Առաջարկներ եղել են, չի որ չեն եղել, բայց դա մեր երկրի մենակ այդ օդը, ջուրը, որ ասում են։ Հատկապես օդը համաձայն է, որը անցել է բոլոր թույլատրելի սանդղակները։ Չէ, մեր մոտ Քասախում օրինակ շատ լավ օդ է, համեցեք ստեղ կարակ նորմալ Բայց շնչի։ մանավանդ վերջերս չէ, սա։ Դե հա, հիմա ռեմոնտ են անում կդզվի։ Շարունակենք բացահայտումները։ Իհարկե։ Ուր ենք գնում։ Հիմա գնում ենք Մարկի Սենյակ։ Մարկի Սենյակ, Մարկ։ Դե ուրեմն Գնա։ դու կներկայացնես քո սենյակը, խնդրում եմ։ Այստեղ նույնպես բաղնիք է։ Ահա։ Ունենք երկու բաղնիք էլ, ես մեզ տանը պետք է։ Շատ լավ։ Մարկ, քո սենյակում արդեն կարծես թե ամանոր է գալիս, հա։ Այո, դա 3 են գնել։ Իսկ ձմեր պապիկին նամակ հասցրել ես գրել թե ոչ։ Չէ։ Այսօր չէ, բայց մի քանի օրից կգրեմ։ Իսկ ինչ ես ուզելու ձմեր պապիկից։ Ասա թող նա նայի մեր հաղորդումը եւ տեսնի, լսի ու բերի քո ցանկացած նվերը քեզ։ Ասա, որ ինքը լսի։ Հրաշալի հնարավորություն ունես։ Նայում ես այստեղ եւ ասում ձմեր պապիկին. «Սիրելի ձմեր պապիկ, ես ցանկանում եմ, որ դու»։ Այնուհետ որ ձմեր պապիկը իմ ասած նվերը չէր բերի, իմ փուրիկը ունի իրան ասել է պրանշետ բերի, երախսեր բերի, բանը։ Հիմա դու ինչ ես ուզում, դու ետ ասա։ Հիմա ինչ ես ուզում։ Նայ կամերային։ Չես ուզում ոչ մի բան։ Պապիկից շատ լավ է։ Չես մտածել։ Լավ։ Լավ, մինչև հաղորդման ավարտը խնդրում եմ մտածի, թե ինչ ես ուզում, որ գնալուց ձմեր պապիկին ասես։ Լավ, դե հիմա պատմի քո սենյակի մասին։ Չես պատմում ոչ մի բան, լավ, ես հարցեր կտամ։ Արջուկը, որի վրա գրված է A։ Այդ ան որտեղից։ Որտեղից այդ ան։ Դպրոցի առաջին հանդեսներ Այբենարանի հանդեսը, որտեղ դու ատարն էիր։ արդեն սովորում էի դպրոցում ատարը գրել։ Սովորեցիր։ Գրում ես արդեն ատարը։ Լավ։ Որ դասարան ես, Մարկ։ Ռեբը Առաջի դասարան, հա ուզում եմ դպրոցի անունը։ Դե դպրոցի անունն էլ ասա։ Ռոբերտ Գևորգյանի անվան դպրոցում եմ։ Բդասարանի Ա։ Բդասարանի Ա։ Առաջին դասարան։ Բդասարանի Ա։ Աշոտ, իսկ դու։ Ես էլ եմ նույնպես սովորում Ռոբերտ Գևորգյանի անվան դպրոցում, 7-րդ B դասարանում եմ սովորում ու հուսով եմ, որ գերազանցիկ ավարտեմ դպրոցը։ Կան բոլոր նախադրյալները գերազանց ավարտելու։ Չէ։ Չէ, բայց հույսը կա։ Կարևորը հույսն է։ Քո սենյակում կասեիր արդեն։ Չէ, դե ես հարց տվեցի, դրան պետք է պատասխաներ։ Գնանք քո սենյակ, հիմա խոսենք քո մասին, Աշոտ։ Որոշել ես մայրիկի ուղին շարունակել։
Դե Մարկի սենյակն է, ինչ ուզի կանի, դա իր տարածքն է եւ իրեն է պատկանում։ Ահա, հասանք քո սենյակ։ Որոշել ես մայրիկի ուղին շարունակել, ճիշտ է։ Դա վերջնական է եւ փոփոխման ենթակա չէ։ Չէ, փոփոխումներ չկան։ Շարունակեն ան։ Պապան է որոշում անել, լը չգիտենք։ Զենքը, որը կախված է պատին։ Ով է քեզ նվիրել։ Ահա։ Ինձ այնքան նվերներ են տալիս, որ չգիտեմ որտե կախե բերում եմ ստիպած երեխաների սենյակներն եմ տեղավորում։ Ամենասիրելի առարկան դպրոցում, Աշոտ։ Ֆիզկուլտուրան, Ֆիզկուլտուրան, քիմիան։ Ասեց ֆիզկուլտուրա, որտեղ ֆիզկուլտուրայի ժամին ինձ ասում մամա արի ասա հիվանդ եմ չան։ Դե շատ է սիրում, որովհետև չի գնում այդ դասին, տրամաբանական էր։ Կա։ Քիմիան, ֆիզիկան, այսինքն չէ, բժշկական։ ֆիզիկան չէ, քիմիան, Ահա։ ֆիզկուլտուրան ու հայոց լեզուն։ Բա օտարերություն։ Օտարերություններից շատ անգլերենն ու լավ է։ ռուսերենը։ Շատ լավ է, այսինքն Ֆրանսերենից թույլ եմ։ Մաթեմատիկան էլ ասա որ քառորդը տղա ջան, նայում են քառորդը։ Մաթեմատիկան, իսկ մաթեմատիկան կա։ Ամենաթույլը մաթեմատիկայից ու կենսաբանություն։ Դա էդի պետք է ասել առաջինը։ բժշկականում տեղ չկա քեզ համար, փաստորեն։ Ինչպես է անցնում քո օրը, Աշոտ, ընդհանրապես դպրոց, հետո պարապմունքներ։ Դպրոց, պարապմունքներ, անգլերենի եմ գնում։ Ահա։ Հետո ծանրամարտի, Հետո երախոս։ տուն։ Դե հեռախոսը իդեպ վերջին շրջանում ինչպես հասկանում եմ անխուսափելի է երիտասարդների եւ պատանիների Այնպես է որ կյանքից։ դպրոցներում են ստիպում են որ հեռախոսներով հաճախ են, որովհետև դասեր կան որ QR կոդը Կոդերա գրքերի մեջ։ Շատ հետաքրքիր բան է, ես դրանից ոչինչ չեմ հասկանում։ Ռիփսիմե, դուք ակտիվ չեք համացանցում։ Վերջին շրջանում եք սկսել ակտիվանալ, ձեր բլոգեր ընկերների հորդորով կարծում եմ։ Ինչու ակտիվ չէիք, որովհետև շատ մարզիկներ կան, որ ակտիվ են եւ մենք հետեւում ենք նրանց։ որտեղ իմ միակ նպատակը գնալ դեպի մեդալների ետևից, ես ժամանակ չունեի որ նստեի, տեսնեի թե իմ նկարները ինչքան լայք է հավաքում, բայց հիմա ազատ եմ արդեն նկարներ էլ, վիդեոներ տեղադրում եմ, այդ դրա համար ակտիվ չեմ եղել։ Տարոն, այն ամենակարևոր խորհուրդը, որը դուք փոխանցում եք եկող սերնդին, ո՞րն է։ Ամենակարևորը լսեն մեծերին, ծնողներին, սպորտի բնագավառում եթե խոսանք, մարզիչներին, որտեղ մարզիչը կյանքում չի ուզենա, որ ասենք իր աշակերտը, որը որ ես եմ մարզում, ինքը վատ ուղի կամ վատ ճանապարհ բռնի ու այդ ձեր ասած տես հեռախոսները որ կան, սպորտսմենին իրոք որ ասում է Խանգարող հանգամանք են դառնում։ Իրոք շատ է խանգարում։ Այսօր մենք աշակերտներ ունենք, որ համացանցով են տարված ու ասենք պարապմունքի ժամանակ կարող է նստեն, օրինակ զարում պարապմունք եմ անում, կարող է խոսքի տենես, հեռախոսով մի բան անում։ Այսինքն ինքը արդեն իր ուշք ու միտքը ոնց որ տենա թե այնտեղ ինչ գրեցին, ոչ թե ասենք պարապմունք անելն է, էլի։ Բայց խորհուրդս այն է, եթե ընտրել ես այդ ուղին, ասենք բոլոր սպորտսմեններն էլ, բոլոր սպորտներն էլ նույնն են։ Կապ չունի ծանրամարտը, ամշամարտը, բռնցքամարտը, եթե ընտրել ես ուղին, ուրեմն շարժվիր այդ ուղով, ուրեմն ամեն ինչ պետք է անես, որպեսզի հասնես հաջողության։ Իսկ հաջողության հասնելու համար պետք է զոհաբերես ամեն ինչ։ Սպորտի հետ կապված, ես ասում եմ, կնունք, ծնունդ, այնտեղ հարսանիք, քրոջ, Ռիփսը իր քրերի նշանադրությանը, դաժե ասենք այդ կնունք բաներին ոչի բանի չի մասնակցել, որտեղ ինքը նպատակ է դրել, որ հասնի հաջողության։ Պետք է զրկես քեզ էլի ինչ որ մի բանից, որպեսզի հասնես հաջողության։ Հետո հետագայում արդեն այդ ամեն ինչն կարաս վայելես։ Մեզ շատ քիչ ժամանակ է մնացել, դրա համար պետք է խնդրեմ, որպեսզի այս պահին տեղափոխվենք սենյակ, ես ձեզ ունեմ եւս մի քանի հարց, որից հետո մեր հաղորդումը կավարտվի։ Ռիփսիմե, գաղտնիք չէ, որ մի շարք սպորտաձևեր մարդկանց մոտ ընկալվում են որպես տղամարդկանց վայել եւ ասում են, որ այնքան էլ կանացի չէ, բայց դուք ընտրել եք այդ ճանապարհը եւ միաժամանակ հենց այս պահին ապացուցում եք, որ շատ էլ կանացի է եւ շատ էլ սազական է կանանց։ Ինչ կփոխանցեք, ինչ կցանկանաք ասել այն մարդկանց, ովքեր ուզում են զբաղվել ծանրամարտով, բայց ամեն դեպքում շրջապատի կարծիքը մի փոքր նրանց կաշկանդում է։ Կուզենամ, որ Հայաստանում շատ զբաղվեն աղջիկները ծանրամարտով, որովհետև եթե
մեջից չեղավ այդ տղավարի իրանց պահվածքը, ծանրամարտը չի դարձնի տղամարդ իրանց։ Ես իրանց երևի վառ օրինակը լինեմ, կինը պետք է միջից լինի կին։ Եթե նկատած կլինեք, ես բոլոր մրցաշարերում այնպես եմ արել, որ նույնիսկ եղունգներս, մազակալներս միագույն լինեն, չէ որ դա նույնպես մեր բեմն է, բեմահարթակն է, որովհետև մենք ազգ ենք ներկայացնում։ Այնպես որ կարծիքներին հաշվի մի առեք, եթե ունեք նպատակ, անպայման զբաղվեք սպորտով, հատկապես ծանրամարտով։ Աշխարհի ամենալավ սպորտն է ըստ ձեզ։ Ինձ համար սպորտի թագավորն է։ Ինչու՞։ Որովհետև բոլոր սպորտաձևերը ծանրամարտի միջով են անցնում, որովհետև ծանրամարտը ուժային սպորտաձև է։ Բոլորը պետք է իրենց ուժերը, ֆիզիկականը զարգացնեն, նոր անցնեն իրենց տեխնիկականի հետևից։ Այնպես որ ծանրամարտը շատ լավ սպորտաձև է, ժողովուրդ ջան, հատկապես աղջիկները։ Տարոն, դուք ինչպես հասկացա, ավելի շատ մարշչական կարիերայով եք շարունակել եւ որպես անհատ սպորտսմեն հանդես չեք եկել։ Եկել եմ, ոչ չեմ եկել։ Բայց ոչ այնպես ինչպես օրինակ Ռիփսի Չէ, մեջ։ չի ստացվել իմ մոտ։ Չստացվելն էլ ինչից է կախված եղել։ Այդ ոնց ասեմ, Կնունք-ծնունդ հարսանիքներն էին պատճառը։ Շրջապատը էլի իմ, որը պարապմունքից հետո հելնում եմ մի անգամից տղեկուր են, այդ համ տղեկի հետ էլ տնանք ինչ են անում, ոնց են անում։ Ու տես չի ստացվել է։ Իսկ նույնիսկ եթե ինքը Բաղագծերը չբացեն։ Հա, եթե ինքը զանգահարում էր, ես ընդհանրապես չէի վերցնում, որովհետև ես մարզումների էի։ Երբ որ դուրս էի գալու, նոր զանգում էր, խոսում էինք։ Տարբերությունը դա է եղել։ Բայց այդ եմ ասում էլի, ասենք իմ անձնական փորձով ես մարզիկներին կարող եմ ասեմ, որ էսի ճիշտ է։ Որովհետև ես հենց այդ դրա պատճառով եմ դժվել։ Որ արդյունքն չի, ես ուժեղ եմ եղել։ Ուղղակի Հետևողական չլինելու պատճառով չեք կարողացել գրանցել հաղթանակներ։ Շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար։ Մեր հաջորդ հանդիպումը կլինի ձեր դռան դիմաց։ Իդեպ մենք գիտեինք, որ դուք տուն եք կառուցում եւ մի փոքրիկ անակնկալ ունենք ձեզ համար։ Անակնկալ չէ, բայց մնացածը հետո կասեմ։ Շնորհակալություն։ այո։ Ռիփսի մեր Տարոն, ես խոստացել էի, որ ձեզ համար ունենք հետաքրքիր պատրաստած ինչ-որ բան, քար ենք բերել, քանի որ դուք շինարարական ակտիվ փուլում եք գտնվում, փոքրիկ սիմվոլիկա ապահովելու համար մենք ձեզ հանձնում ենք այս քարը, խնդրեմ Տարոն, այն ծանր է, իսկ դուք ծանրություն սիրում եք։ Շնորհակալություն հետաքրքիր բացահայտումների համար, շնորհակալություն ամեն ինչը բաց սրտով ներկայացնելու համար ես մաղթում եմ ձեզ նորանոր հաջողություններ եւ դուք Ռիփսիմե ձեր խոսքում ասացիք Ռիփսիմեն դեռ ուժեղ է, ես պետք է ասեմ, որ ոչ, Ռիփսիմեն միշտ ուժեղ է։ Շնորհակալություն։ Լավ մնացեք, հաջողություն։ Ստեսին ձեզ։ Система «Органик Контроль» подтверждает безупречную природную чистоту масла «Слобода». «Слобода Органик Контроль» – проверенное качество природного продукта.
Նորույթ Մարանիկից։ Մարանիկ համեմունքների ավանդական եւ հազվագյուտ տեսակներն արդեն առկա են ապակյա տարաներով, որոնք փակվում են հերմետիկ, պահպանում համն ու հոտը։ Իսկ հատիկավոր տեսակների ներկառուցված աղացը թույլ է տալիս վայելել Մարանիկ համեմունքների բույրի թարմությունը։ Ընտրյալ հատիկ, համի գաղտնիք, Մարանիկ։ Каждая девочка хочет быть идеальной мамой и женой. А каждая женщина просто быть собой. Майонез Слобода. Давайте быть довольными, а не идеальными.